Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանի հարցազրույցը, Արցախի պաշտպանության բանակ իշխանացորի մեջ ծանր մարդեր կմղե, Վալերի Բուայեն Ֆրանսիայի սենատին կարաչարգե ճանաչել Արցախի անկախությունը, Անկարան օգտագործե կոշտ ուժ և հրեդորապանություն, այլ ոչ թե թիվանակիտություն, Bloomberg, Ֆրանսիո Վիեն քաղաքը ճանաչեց Արցախի անկախությունը, Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրեր, դեր Հակոբի վան կամ Նեմրութի քահը, Արցախյան ոգի ու համն ու հոդը Երևանի կետրոնին։ Այսօր ձավալուն հարցազրույց անցկացվեցավ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանի հետ։ Հարցազրույցի ժամանակ անդրադարձան Արցախի քոյաբայքարի այսօրվա թրությանը, Եվրոպայի մեջ հայերու գողմե կազմակերպած ցույցերուն, Արևմտյան Հայաստանի մեջ ապրող հայերու մտահոգություններուն ներկա արցախյան իրավիճակով պայմանավորված։ Նախագահը նշեց, որ անոնք այսօր Գաբրին փռնազավթված տարածքի վրա և բոլորն վտանգի մեջ են, բայց ինչպես կտեսնենք, թեր կթիմանան։ Հարցազրույցը հասանելի է մեր Գայքեն և YouTube-յան ալիքեն։ Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները ձանր մարդեր կմղեն հարավային ուղղությամբ իշխանացորի հատվածը, Արմեն Պրեսի հետ զրույցի ժամանակ ասավ Արցախի նախագահի մամուլի խոսնակ Վահրամ Բողոսյանը։ Պաշտպանության բանակը այդ հատվածին այսօր շատ ձանր մարդեր կմղե ադրբեջանական զինուժի թեմը, ասավ Բողոսյանը։ Արցախի նախագահի մամուլի խոսնակը նշեց, որ Արցախի հյուսիսային հատվածը հագարագորդը 1 սանտիմետր առաջ չէ կարողացած շարժվել, հագարագը ադրբեջանի զինյալ ուժերուն հասցվեր է գենթանի ուժի և զինտեխնիկայի բավականին մեծ կորուստներ։ Իրականության մենք վճռական ժամանակահատվածի մեջ կապրինք և իմ գոչն ու հորդորն է մեր ժողովրդին միասնապար հաղթահարենք այս կարևոր փորձությունը։ Այսօր մեզ առաջին հերթին պետք է բոլորի մասնակցությունը ու պատասխանատվությանը զգացումը, եզրափակեց Բողոսյանը։ Ֆրանսիացի սենատոր Վալերի Բուայեն հայտնել է, որ այս շաբաթ խորհրդարանի վերին բալատ կներկայացնի Արցախի հանրապետության ճանաչման մասին փաստաթուղթ։ Լեռնային Ղարաբաղի մեջ ադրբեջանի հարձակումը թիմակայելը կնշանակե նաև թիմակայել Եվրոպայի մեջ թուրքական իսլամի տարածմանը։ Այս շաբաթ սենատին կդիմեմ ճանաչելու Լեռնային Ղարաբաղը և թադաբարդելու Թուրքիայի և ադրբեջանի գործողությունները, քրաձե Բուայեն Թվիտերի իրեջին։ Հեղինակավոր Bloomberg-ը ձավալուն հոտված հրապարակել է Թուրքիա արդակին քաղաքականության մասին։ Հոտվածակիրը նշած է, որ Անկարան իր ազդեցությունը պահպանելու համար արդակին քաղաքականության մեջ կօգտագործե գոշտ ուժ և գոշտ հրեդորապանություն, այլ ոչ թե թիվանակիտություն։ Հոտվածի հեղինակը նկատած է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, որուն Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը գբնութագրել որպես լավ ընկեր, Կովկասյան հագամարտության ջատագովը չէ, որտեղ Թուրքիան մեծ ոգևորությամբ կաչակցի ադրբեջանին ընդդեմ Հայաստանի։ Կրեմլը Թուրքիային մեղադրել է Լեռնային Ղարաբաղի հագամարտության գրագի վրա յուղլեցնելու համար։ Նշված է, որ Թուրքիան կմիջամտի այնտեղ, որտեղ Մոսկվան կհամարի իր ազդեցության կոդի։ Կովկասը ոչ միայն աշխարհագրական, այլ նաև պատմական, մշակութային, ռազմավարական և դնդեսական առումով ավելի մոտ է Ռուսաստանին, քան Սուրյան կամ Լիբիան։ Նշված է նաև, որ Ֆրանսիո նախագահ Էմանուել Մակրոնը, ով քննադատել է Էրդողանին, Լիբիայի քաղաքացիական պատերազմի ժամանակ Թուրքիայի միջամտության համար ընդլայներ է իր բողոքի շարքը միջերկրական ձովի արևելքին և Կովկասի մեջ Թուրքիայի գործողություններուն համար։ Ֆրանսիո Վիեն քաղաքի համայնքային խորհուրդը միացայն ընդուներ Արցախի հանրապետության ճանաչման փանացևը։ Դեղեկությունը Facebook-ի իրեջին հայտնած է Վիենի հայացքի փոխքաղաքապետ Լևոն Սակունցը։ Սույն թվականի հոկտեմբերի 19-ին Վիեն քաղաքի համայնքի խորհուրդը միացայն ընդուներ Արցախի հանրապետության ճանաչման փանացևը։ 2014 թվականին ի վեր Հատրուտ Վիեն գաբա հաստատել է ետք, համայնքային խորհուրդը ևս մեկ անգամ գահայտնի իրաճակցությունը այս հակամարտության պատճառով դժած խաղաղ բնակչությանը և գթիմ է Ֆրանսիայի կառավարությանը ճանաչել Արցախի հանրապետությունը, քրաձև փոխքաղաքապետ Սակունցը։ Արևմտյան Հայաստանի ուրվանահանքի արևմուտքեն թեպի հարավ եղած փոքր լեռնաշղթայմը վրա գտնվող պատմական հուշարձանը կկոչվի դեր Հակոբի վան կամ ժողովրդի լեզվով Նեմրութի քահ։ Պատմական կառույցներով այս հավաքածուին հասնելու համար պետք է անցնել շատ զարիվեր և քանդված ճանապարհով։ Դեր Հակոբը կամ Նեմրութի քահը կառուցված է գրաքարեն և փակացած է շարք մսենյակները, որոնք նույնպես փորագրված գրաքարային աբարներ են։ Հսկայական տարածքի վրա տեղակայված պատմական կառույցներով այս համալիրը այժմ կգտնվի քանդվորոնողներու ու անօրինական գացարաններու սպառնալիքի դակ։ Ադրբեջանի և Թուրքիա կողմից անցած պատերազմի պատճառով Ստեփանակերտեն Երևանի մեջ աբաստանած կանայք ժենգյալով հաց կպատրաստեն ու կվաճարեն Երևանի կետրոնին։ Ավանդական արցախյան ուտեստը հանդեսել ցանկացողները այնքան շատ են, որ անոնք փագածեն գրեթե ամբողջ Չապովյան փողոցը։ Ժենգյալով հացի հերթը կշարունակվի աջիլ։ Մարտիկ համբերադար կսպասեն, թե երբ կկարողանան Ղարաբաղյան ժենգյալով հաց հանդեսել ու իրենց ներդրումը ունենալ համահայկական հիմնադրամին։ Վաճարկենը ստացած ամբողջ եկամուտը կուղարկվի Հայաստան համահայկական հիմնադրամին ու Արցախին։ Այսօրվա համար նախատեսած ենք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք գարին թրթրու ստեղծագործությունը։
Դեսալովական փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։